Փարիզի եւ Բաքվի միջև շարունակվում է հերավար փոխհրաձգությունը։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը պատասխանելով պատգամավորների հարցերին անընդունելի է համարել Ադրբեջանի նախագահի ձևակերպումները Իլ-դ-Ֆրանս շրջանի ղեկավար Վալերի Պեկրեսի Արցախ այցի վերաբերյալ։ Par le président Aliyev. Նախագահ Ալիևի խոսքերը վերաբերում են ընտրված պաշտոնյային եւ Ֆրանսիայի նախագահի տեխնացուին։ Դրանք ձևով եւ բովանդակությամբ անընդունելի են։ Ես այդ մասին տեղեկացրել եմ Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանին։ Ֆրանսիայի նախագահի ընտրությանը տեխնացուի կարգավիճակով մասնակցելու հայտ ներկայացրած Վալերի Պեկրեսն Արցախի հանրապետությունը այցելել նախորդ տարվա դեկտեմբերին հանդիպել կառավարության անդամների եւ նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Այդ փաստը զայրացրել էր Բաքվին, Իլհամ Ալիևը չհետևելով դիվանագիտական բառապաշարին մի շարք սպառնալիքներ էր հնչեցրել։ Եթե մենք տեղյակ լինեինք, որ նրանք այնտեղ են, մենք նրանց թույլ չէինք տա վերադառնալ։ Լաչինի միջանցքը մեր վերահսկողության ներքո է, մենք կարող ենք կանգնեցնել յուրաքանչյուր մեքենա եւ մեզ ոչ ոք ոչինչ չի կարող ասել։ Թե դե յուրը նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ, թե գործնականում Լաչինի միջանցքը ռուս խաղաղապահների վերահսկողության տակ է։ Բաքվում որոշել են չսահմանափակվել հայտարարություններով եւ Վալերի Պեկրեսին, ինչպես նաեւ պատվիրակության մյուս անդամներին ներառել սև ցուցակում։ Իսկ Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանը կանչվել է արտգործնախարարություն, նրան բողոքի նոտա է հանձնվել։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը նաեւ պատասխանել է Ֆրանսիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարին, հայտարարելով, թե նախարարի խոսքերը հակասում են դիվանագիտական ավանդույթներին։ Անմասն չի մնացել նաև Ադրբեջանի խորհրդարանի միջազգային հարաբերությունների եւ միջխորհրդարանական կապերի հանձնաժողովի նախագահը Սամեց Եդովը Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան Իվ Լդրյանից պահանջել է հերքել իր խոսքով դիվանագետին ոչ հարիր հայտարարությունները եւ ներողություն խնդրել Իլհամ Ալիևից։ Ֆրանսիացի լրագրողներից մեկը տեղեկացրել է, որ Բաքվին պատասխան է նախապատրաստում նախագահ Էմանուել Մակրոնը։ Ֆրանսիայի Սենատի, ազգային ժողովի, Եվրոպական խորհրդանի մի շարք պատգամավորներ, ինչպես նաև 242 այլ գործիչներ բաց նամակ են հղել Ֆրանսիայի նախագահին, պահանջելով, որպեսզի նա Ֆրանսիայի անունից Ադրբեջանի նախագահից պահանջի ներողություն խնդրել Պեկրեսից։ Արթուր Խաչատրյան, Լուրեր։